Կորոնավիրուսը պատկանում է այն վիրուսների խմբին, որոնք առաջացնում են տարբեր հիվանդություններ՝ սովորական հարբուխից մինչև ծանր հիվանդություններ, օրինակ՝ մերձավոր արևելքի շնչառական համախտանիշը և ծանր սուր շնչառական համախտանիշը։ Նոր կորոնավիրուսը նոր ենթատեսակ է, որը մինչ օրս չի հայտնաբերվել մարդկանց շրջանում։ Կորոնավիրուս բառն առաջացել է լատիներեն կորոնաբարից, որը թարգմանաբար նշանակում է թագ։ Էլեկտրոնային մանրադիտակով նայելիս վիրուսն արևային թագի պատկեր ունի։ Այժմ հայտնաբերված վիրուսը կորոնավիրուսի նոր ենթատեսակ է։ Կորոնավիրուսից պաշտպանվելու համար պետք է խուսափել հարբուխով կամ գրիպանման երևույթներով անձանց հետ շփումից, հաճախակի լվանալ ձեռքերն օճառով և ջրով կամ մաքրել ալկոհոլային հիմքով ախտահանիչով, հազալիս և փռշտալիս փակել բերանը և քիթը անձեռոցիկով, օգտագործված անձեռոցիկը գցել աղբամանը։ Գրիպանման երևույթների առկայության դեպքում դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժությամբ, միջազգային ուղևորություններ ծրագրելիս հաշվի առնել տվյալ երկրի համաճարակային իրավիճակը։ Այս վիրուսները սկզբնապես կենդանիների և մարդկանց միջև են տարածվել։ Կորոնավիրուսը կենդանական ծագման հիվանդություն է, որը փոխանցվում է կենդանիներից մարդուն։ Կենդանիների շրջանում հանդիպում են որոշ տեսակի կորոնավիրուսներ, որոնք սակայն մարդկանց չեն փոխանցվում։ Չինաստանի իշխանությունները նոր տեսակի կորոնավիրուսը ճանաչել են հունվարի 7-ին և դրան տվել են COVID-19 անվանումը։ Վիրուսի մասին այժմ քիչ տեղեկություններ կան, չնայած որ հաստատված է, այն փոխանցվում է մարդուց մարդուն եղանակով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով վարակման հիմնական նշաններն են ջերմությունը, հազը, շնչառական անբավարարությունն ու շնչառական դժվարությունները։ Որոշ դեպքերում այն կարող է հանգեցնել թոքաբորբի, մի քանի օրգանների անբավարար գործունեության և անգամ մահվան։ Վարակումից մինչ ախտանիշների ի հայտ գալու ժամանակահատվածը ինկուբացիոն ընթացքը հիմնականում 1-14 օր է տևում։ Վարակվածների մեծ մասի մոտ ախտանիշներն ի հայտ են գալիս 5-6 օրերին, որոշների մոտ էլ վիրուսը որևէ ախտանիշով չի արտահայտվում։ Հատկապես ծանր ընթացք է ստանում վիրուսի պատճառով զարգացած թոքաբորբը, բացի տենդից, հազից և շնչարգելությունից նկատվում են նաև ընդհանուր ախտանիշներ՝ թուլություն, աշխատունակության անկում, քթահոսություն, փրշտոց և այլն։ Ախտորոշումն արվում է համապատասխան թեստերով։ Կորոնավիրուսով վարակման արդյունքում հիմնականում ախտահարվում են շնչառական օրգանները, հետևաբար առաջարկվում է հետևել ձեռքերի, ինչպես նաև հազալու և փրշտալու հիգենիայի պահպանման կանոններին։ Այս պահի դրությամբ նոր կորոնավիրուսային վարակի կանխարգելման կամ բուժման համար որևէ դեղամիջոց չի առաջարկվում։ Մինչդեռ վարակված անձանց ախտանիշները թեթևացնելու կամ բուժելու նպատակով նշանակվում է համապատասխան խնամք, իսկ ծանր դեպքերում ախտանշային բուժում։ Բուժման որոշ եղանակներ գտնվում են ուսումնասիրության փուլում և կանցնեն կլինիկական փորձարկումներ։ Առողջապահական համաշխարհային կազմակերպությունն իր գործընկերների հետ համատեղ աջակցություն է ցուցաբերում աշխատանքների կազմակերպման գործընթացում։ Վրաստանը համարվում էր կանաչ գոտի երկիր, այստեղ կորոնավիրուսով վարակվածները համեմատած տարածաշրջանի այլ երկրների արագ տեմպերով չավելացան։ Այդ արդյունքը պետության կողմից ձեռնարկվող կանխարգելիչ միջոցառումների և քաղաքացիական բարձր պատասխանատվության շնորհիվ էր։ Չնայած համավարակապանների ենթադրություններին, թե ամռան ամիսներին վարակը կնահանջի, այնուամենայնիվ այդպես չեղավ։ Վերջին ժամանակներս Վրաստանում ևս օր-օրի վարակակիրների աճ է նկատվում։ Երկրում վարակի մեծ օջախը Աջայրյան է, չնայած կորոնավիրուսի աճող դեպքերին Բաթումին չի փակվում։ Երկրի իշխանությունները ակնարկում են վարակի տարածման երկրորդ ալիքի մասին, միևնույն ժամանակ հավատացնում, որ Վրաստանը պատրաստ է մնալու կանաչ գոտում։ Վարակակիրների աճին զուգահեռ որոշ սահմանափակումներ և արգելքներ թարմացվեց։ Մեծ քաղաքների դասաprocessները յետաձգվեց մինչև հոկտեմբերի 1-ը։ Ներկայացնում ենք արգելքներն ու սահմանափակումները։ Արգելվել է 200 և ավելի հոգու մասնակցությամբ մշակութային և մարզական միջոցառումների անցկացումը, ինչպես փակ, այնպես էլ բաց տարածքներում։ Արգելվել է 10 և ավելի հոգու մասնակցությամբ հարսանյաց, սկո առողությունները, հոբելյանները։ Արգելվել է գիշերային ակումբների գործունեությունը, ինչպես փակ, այնպես էլ բաց հրապարակներում։ Հետաձգվել է կինոթատրոնների և թատրոնների բացումը մինչև հոկտեմբեր։ Հոկտեմբերից շուտ չի վերականգնվի նաև մանկական ժամանցի կենտրոնների աշխատանքը։ Ներդրվում է ուսուցման խառը մեթոդ դպրոցներում, դասեր կլինեն ինչպես դասարաններում, այնպես էլ հեռավար։ Հետաձգվել է մինչև հոկտեմբեր մանկապարտեզների համար ուսումնական տարվա մեկնարկը։ Պահպանվում է հասարակական տրանսպորտում դիմակներ գրելու պարտադիր պահանջը։ Վրաստանի առողջապահության նախարարությունը շարունակում է քաղաքացիներին կոչ անել ցուցաբերել սոցիալական պատասխանատվություն, գրել պաշտպանիչ դիմակներ, պահպանել սոցիալական հեռավորություն։ Կորոնավարակի վերաբերյալ հասարակությունը տարակարծիք է,
Այս շրջանառվող կարծիքների կորոնավիրուսի վտանգը այնքան մեծ չէ, որքան ներկայացվում է։ Այստեղ անհրաժեշտ է գիտակցել, որ գուցե սովորական գրիպին համարժեք հիվանդություն է, սակայն անհրաժեշտ է զգուշավորություն, քանի որ բուժումը առայժմ չի հայտնաբերվել։ Եվ ինչպես համաշխարհային փորձը ցույց է տվել, վարակից մահանում են հիմնականում տարեցներն ու քրոնիկ հիվանդություն ունեցողները, ուստի կարևոր է լինել նաև պատասխանատու մեր շրջապատի մարդկանց համար, քանի որ մեզանից ու մեր զգուշավորությունից կարող է կախված լինել նրանց ապրելու հնարավորությունը։ Համավարակի կանխարգելելու միջոցառումներից ամենակարևորներից է խուսափել մարդաշատ վայրերում գտնվելուց և մասսայական միջոցառումներից, ինչպես կազմակերպելուց, այնպես էլ մասնակիցը լինելուց։ Հորդորում ենք բարձր պատասխանատվությամբ մոտենալ ստեղծված իրավիճակին, քանի որ յուրաքանչյուրից է կախված վարակի թե տարածումը, թե կանխարգելումը։